երնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց համար մասնագիտական ուսուցում, աշխատանքային փորձ եւ աշխատանք աշխատան ապահովելու պետական աջակցության ծրագրին արդեն դիմել է ավելի քան 1000 մարդ։ Այս փ <li> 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 աշխատանքային փորձապահովել, հետո էլ աշխատանքի ընդունել։ Մշտական աշխատանք ապահովելու ապարտավորություն ցորտատուն ծրագրով չի ստանդցնում, բայց ենթադրվում է, որ կարող են դրվել դրա հիմքերը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալը հիշեցրեց պետական աջակցության ծրագրի 3 բաղադրիչների մանրամասները։ Առաջինով նախատեսվում է Ոսման վարձի փոխհատուցում եւ կրթաթոշակի տրամադրում։ Ոսման վարձի փոխհատուցումը 50000 դրամ է, կրթաթոշակը եւս 50000 դրամ է հususman tevooghutyun mitchev 6 amis կարող է տեւվել, որից հետո արդեն աշխատանքային պայմանագրի կնքում առնվազն 3 ամսով, որտեղ պետությունը ցործատուին փոխհատուցում է բոլոր տեսակի եկամտահարկի և մնացած պարամումների մինչև 50000 դրամը։ Երկրորդ բաղադրիչը վերաբերում է աշխատանքային փորձի ճարտերբերմանը մինչև 3 ամիս տևողությամբ։ Յուրաքանչյուր ամսվա ընթացքում պետությունը 165000 դրամ աշխատավարձի գումարը փոխհանցում ցործատուին, որի մեջ ներառված են հարկերը։ Որից հետո Եվս 3 ամիս պետության փոխատուցումը աշխատ եկամտահարկի մինչև 50000 դրամ եւս 3 ամիս։ Այս պարագայում աշխատանքային պայմանագրի տևողությունը պետք է լինի առնվազն 6 ամիս։ Երորդ բաղադրիչում համադրված են առաջինն ու երկրորդը, այսինքն կնախատեսվում է թե մասնագիտական ուսուցում, թե աշխատանքային փորձ եւ թե հարգերի փոխատուցում։ Ծրագրին մասնակցելու հիմնական սահմանափակումները երկուսն են։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանավտ լինելը, հաստը եւ վերջի մեկ անսահմանտասկում, որը վաշտանք չունենով։ Կարևոր է նաև որ մասնագիտական ուսուցում դրամադրող հաստատության ուսումնական ծրագրերը հաստատված լինեն կրթության գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից։ Պետական աջակցության ծրագրով հետակրկրվողները պետք է դիմեն միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններից որևէ մեկը։ Գործատուներին եւս նախարարի տեղական առաջարկեց՝ թափուր հաստիքներ ունենալու դեպքում դրանք համալրել միասնական սոցիալական ծառայության միջոցով։ Աննա Զախարյան, լուրեր